Հարգելի դիմորդներ, իսկ այժմ ձեզ հուզող ամենակարևոր հարցերի մասին. Ինչպես ընտրել բուհ և մասնագիտություն, ինչպես ճիշտ կողմնորոշվել ապագայում հեռանկարային և բարձր վարձատրվող աշխատանք ունենալու համար, կամ ինչու պետք է սովորել հյուսիսային համալսարանում, մանրամասները տեսանյութում. Ինչու պետք է սովորել հյուսային համալսարան, որովհետև հյուսային համալսարանի բոլոր շրջանավարտներին տրվում է պետական դիպլոմ, քանի որ բուհին շնորվել է միջազգայնորեն ճանաչված պետական հավատարմագիր։ Համալսարանի բժշկական քոլեջում կարող եք ձեռք բերել քույրական գործ և ատամնատեխնիկական գործ մասնագիտությունները։Բժշկական քոլեջում նույնպես տրամադրում է պետական դիպլոմ, ձեզ հաստատ աշխատանքի կընդունեն, դե ինչպես ինձ։ Ուսանողները կարող են սովորել արտերկրի, Լեհաստանի, Իտալիայի, Բուլղարիայի և այլ ճանաչված բուհերում, փոխանակման և միջազգայնացման ծրագրերով, դե ինչպես ես։ Մեր բուհում ուսման վճարները բավականին մատչելի են, ինչպես նաև մրցութային կարգով հյուսիսային համալսարանում իրականացում է անվճար ուսուցում։ Գործում են գրթաթոշակներ, սեղջեր և այլ արտոնություններ։ Հյուսիսային համալսարանի ավագ դպրոցում ինտերակտիվ մեթոդներով դասավանդում են հմուտ դասախոսներ և մանկավարժեր։ Բուհում կրթությունը շարունակելու դեպքում, իհարկե, եթե լավ սովորենք, կօգտվենք սեղջերից։ Հյուսիսային համալսարանում հնարավոր է ստանալ որակյալ կրթություն պահանջված մասնագիտություններով, իսկ օտար լեզուների իմացությունը մեր օրերում առավել քան պահանջված է։ Հյուսիսային համալսարանը ուսանողներին տալիս է աշխատանքի և պրակտիկ գործունեության հնարավորություն։ Դե ինչպես ինձ։ Բակալավրիատն ավարտելուց հետո ուսումդ կարող ես արտոնյալ պայմաններում շարունակել Հյուսիսային համալսարանի մագիստրատուրայում և ասպիրանտուրայում, դե ինչպես ես։ Հյուսիսային համալսարանը գտնվում է ուղիղ մայրաքաղաքի սրտում, ուսանողական եռում միջավայրում և մեզ հաջողվում է համատեղել ուսումը հաճելի ժամանցի հետ։ Հյուսիսային համալսարան, մենք ստեղծում ենք հնարավորություններ, դուք կյանքի եք կոչում ձեր երազանքները։